Աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ։ Գիշերվա ժամը 11-ն է։ Այս պահից սկսում եմ վլոգ նկարահանել։ Ну, արդեն պատրաստվում եմ գնալ քնել, բայց ասեցի վլոգը սկսեմ այս պահին։ Ինչպես գիտեք, այսօր դարձանք 18000։ Այստեղ մոմ եմ գնել։ Երկու լիստ թխեցի և պատրաստեցի այս հրաշք տորթը։ Լիստերը բնականաբար չեմ նկարահանել, որովհետև այս ընթացքում շատ եմ բիսկվիթի այսպես խմորները նկարահանել և այս անգամ ասեցի առանց ձեզ թխեմ, պատրաստեմ, վերջնական արդյունքը ձեզ ցույց կտամ։ Բարձրությունը այստեղ երևում է, ծակոտիները տեսեք, այս կողմերը այսպես հատուկ կրեմ չեմ արել, մենակ այս վերևը, որպեսզի կրեմս բավականացներ, շատ քիչ էր, իսկ ես գիշերվա ժամը 10:30 որտեղից գնայի խտացրած կաթ կամ կարագ գնեի, ձեռքի տակ ինչ կար, այսպես, որ ասում եմ, մի կերպ հասցրել եմ, այսքանը սենց սիրուն պատրաստել եմ։ Մոմ չկար խանութում, ամենը կար մեկը, 8-ը չկար և երկու հատ զրո էր, իսկ ինձ ինչ էր անհրաժեշտ, 18000։ Դրա համար ասեցի 18000 սենց կրեմով կգրեմ, իսկ մոմը, այս մոմը կդնենք ու կփչենք, ոչինչ չի լինի։ 20000-ի ժամանակ ավելի այսպես ճոխ կթխենք, ճոխ մոմերը կդնեմ, կփչենք։ Կարևորը մոմերը չի, կարևորը թիվը չի, կարևորը այս ամեն ինչի են, որ ասում եմ, համն ու հոտն ա, որակն ա։ Մենք մեր նմաններով, հա, այսպես որ մենք իրար գտել ենք, այսպես ամուր պահպանենք և միայն մեր ընտանիք թողնենք այն մարդկանց, ովքեր արժանի են մեզ։ Այն որ իրանք էլ գտնեն իրանց մեր ալիքում, էլի, ինչպես որ ես եմ, այսպես ձեզ գտել, այնպես էլ իրանք էլ գան մեզ գտնեն մեր ալիքում։ Այդպես, աղջիկներս, դե գիտեք, Խորենը պետք է խորոված անի, միս պետք է իր հետ բերի, ես էլ այսպես միս եմ հանել էլի խորովածի, մինչև առավոտ հետ կգա, մտածելով կարող է քիչ լինի, կարող է շատ լինի, շատ լինի, չեմ ավելացնի, քիչ լինի, կավելացնեմ, այսպես։ Հիմա ինչ ենք անում, էս անպայման անջատում ենք, որովհետև երկու շաբաթ առաջ էր Instagram-ում մի հատ աղջիկ այսպես լացելով նկարահանում էր արել, հեռախոս այսպես դրել էր զարյադքի քնել և անել, և գիշերվա ժամ այսպես 3-ին, 4-ին ծուխի հոտից այսպես արթնանում են ու տեսնում են, որ վառվել է համ հեռախոսը, համ էլ այն հատվածը, որտեղ որ հեռախոսն է դրած։ Այդ օրվանից էս կողմ ամեն ինչ անջատում եմ, նոր գնում քնում եմ։ Իմ որ աչքս վախեցել է։ Աչքը տեսածից է վախենում, ինչ կարանք անենք։ Թեյնիկիցս էիք հարցնում, Աննա ջան, որտեղից ես գնել։ Աղջիկներս, սովորական մեր խանութից, շուշեղենի խանութ է, ну, ոչ միայն շուշեղենի, նաև տնտեսական, այսպես ամեն ինչ վաճառում են, որտեղից որ գնել եմ գրտնակը։ Ես ընդհանրապես եմ, որ ասում է, մտածված չէի գնել այս երկուսը։ Ամանների, սրբիչների, տիլոների հետ համընկնում է ու իրար հետ շատ սիրուն են այսպես նայվում, սենց կոմպլեկտ է ստացվել, անկախ ինձանից, անկախ իմ կամքից։ Առևտուր եմ անում, գալիս եմ, վերջում գալիս եմ տեսնում, որ ամեն ինչ իրար նման է։ Չգիտեմ ինչի է այդպես, բայց համապատասխանում է իրար։ Գրտնակն էլ ինքը շատ լավն է, շատ եմ որ ամուր, որակով, դեռ մեկ անգամ ենք օգտագործել, շատ լավն է, եթե Սուսան տատիկն ասում է լավն է, ուրեմն լավն է։ Կարող է ես այդքան բան չհասկանամ գրտնակից, բայց Սուսան տատիկը շատ լավ է հասկանում ու իր ձեռքի տակ շատ հարմար այսպես սիրուն աշխատում էր։ Էդ էլ այդպես, տորթը տեղափոխեմ սառնարան, ասեցի մի հատ ձեզ ցույց տամ այս գեղեցկությունը։ Գիտեք, ընդամենը 10 ձվով է պատրաստված։ Այսքան բարձր ու այսքան մեծ տորթ է ստացվել։ Փայլերով, ամեն ինչով, տեղը տեղին։ Երեխեքս քնած են։ Ես էլ գնացի, աղջիկներս, գնամ։ Ձեզ բոլորիդ բարի գիշեր, որտեղ բարի լույս է, բարի լույս։ Ամենակարևորը խաղաղություն, առողջություն, աղջիկներս, հաջողություն, բոլորիս երջանկություն, բոլորիս նպատակները կատարվեն։ Ինչպես որ ես ուրախացա 18000-ի ժամանակ, չեք պատկերացնի ինչ կանեմ ուրախացել։ Եվ այսպես ամեն անգամ այսպես քայլ առ քայլ վերև բարձրանալով հասկանում եմ, որ իզուր չի, որ այս ճանապարհը սկսել եմ։ Վերևը Աստված կա, Աստված օրհնում ա, ձեզ ա ուղարկում մեր մեծ ընտանիք և այսպես ավելի ոգևորված, ավելի այսպես մոտիվացված անցնում եմ գործի։ Ապրեք շատ-շատ, շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ իմ ալիքում եք, ընտրել եք ինձ, իմ էջը, իմ տեսահոլովակները դիտում եք, հավանում եք, մեկնաբանում եք։ Միգուցե մի փոքր ուշ եմ պատասխանում մեկնաբանություններին, կներեք, երկու ալիքն էլ աշխատեն, գործեն, որովհետև երկուսում էլ ունեմ շատ հրաշք անձնավորություններ ու չեմ կարող ձեզ այսպես կորցնել ուղղակի։ Եթե դուք չլինեք, ալիքը բնականաբար գոյություն չի ունենա, վլոգերը առանց հետևորդի ուղղակի վլոգեր չի։ Իսկ եթե վլոգերը հետևորդուհիներ ունի, հետևորդներ, ուրեմն վլոգերը կայացած, այսպես ասեմ։ Մեկը ես ինձ շատ բախտավոր մարդ եմ համարում, որ ունեմ ձեզ, ձեր նման 18000 և այնտեղ արդեն 6500, շուտով 500, 6500-ին պլյուս 18000 անձնավորություններ, որի համար շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ, փառք Աստծո, փառք Տիրոջը, որ օրհնել ա ինձ, ես ունեցել եմ ձեզ։ Ապրեք շատ, շատ, շատ։ Այսպես աճենք, բարգավաճենք, մեծանանք, մեկս մյուսով ուրախանանք, մեկս մյուսի հաջողություններով, ձեռքբերումներով ուրախանանք։ Օրինակ, որ ես վլոգներ եմ նկարահանում կամ էֆիրում, որ ինձ գրում են՝ «Աննա ջան, մայրիկ եմ դարձել, Աննա ջան, տուն ենք գնել, Աննա ջան, էս ինչ տեղն ենք գնացել», ես, Աստված վկա, այնքան շատ եմ ուրախանում, չեք պատկերացնում, ձեր հաջողություններով, ձեր ձեռքբերումներով, և վստահ եմ, որ դուք էլ իմ հաջողություններով և ձեռքբերումներով եք ուրախանում։ Վստահ եմ, որովհետև երեխաներս ծնվել են բլոգերության ժամանակ, այսինքն Արսենն ու Էլինան, ձեզանից լիքը, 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 լիքը բազմաթիվ անսահման օրհնություններ եմ ստացել, շատ դժվար ճանապարհներ եմ անցել ձեզ հետ, ճիշտ ա, ես դա ձեզ ցույց չեմ տվել, բայց դե դուք իմ դեմքից էլ, իմ աչքերից էլ հասկացել եք ու ի ձեր շնորհիվ, որ ես այսպես կանգնած եմ ոտքերիս վրա և շարունակում եմ նկարահանել։ Ապրեք շատ, զգացված եմ բոլորիցդ։ Մի ժամ ա խոսում եմ, հետո ասում եմ՝ «Աննա ջան, պայ դեմքիդ նոր խոսա, ինչի՞ ես պահել այդ թեյնիկի և այլ խնձորի վրա, պայ դեմքիդ նոր ասա»։ Ուղղակի մի փոքր հոգնած եմ, աղջիկներս, գնամ դեմքս լվանամ ու անցնեմ քնելու։ Այդպես, սիրուններս, ձեզ լիքը, լիքը, լիքը պաչիկներ, 18000 պաչիկներ եմ ուղարկում բոլորիդ։ Գրկում եմ, ապրեք շատ, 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 զգացված եմ։ Հուսով եմ 1-2 ամսից արդեն կնշենք 19000-ը։ Գնացի, բարի գիշեր ձեզ, կհանդիպենք արդեն առավոտյան։ Բարի առավոտ, աղջիկներս, ինչպե՞ս եք։ Մեր վլոգը շարունակվում է և ինչ ենք անում, առավոտ շուտ մի հատ սուրճ ենք խմում։ Ես ու Գյորգին դեռ սկեսուրս և սկեսուրերս պառկած են։ Ու քնած չեն, որովհետև ժամը 7-ն ա, բայց ամեն դեպքում այսքան շուտ չեն արթնանում։ Գոհանում ենք Աստծուց, որ լույսը բացվել ա, փառք ենք տալիս և ինչ ենք անում, մի հատ սրճում ենք առավոտ շուտ ու անցնում գործի։ Այստեղ դառնում ա իմ նկարահանումների անկյունը, մի երկու բան էլ եմ ուզում ավելացնել, ոսկեգույն, հա, սենց, հələ տեսնենք ինչ եմ մտածում, ինչ-որ սենց սկուտեղով, սուրճի, կոֆեի և բուսայուղի տենց բան եմ մտածում, բայց չեմ սիրում, որ սենց լիքն ա լինում, միշտ հավաքում եմ։ Մի տեսակ ինձ, իմ վրա ազդում է, էլի, և Ինչ է, լիքը։ Հա։ Ոնց ես, փեսա ջան։ Որտեղ ա։ Ես ինչ գիտեմ։ Так, ստեղ կռնի։ Դե բաց ա։ Սպաս, երիկ, թող։ Մի, Երիկ, թող։ չկա էլ, մի երա, թող երիկ, մի։ Ես պետք է բացեմ։ Давай, պռա։ Ես։ Դու չէ, մամա։ Давай։ Ձեռ չդաս։ Մի երա։ Լավ, դե մի հատ էլ պռում։ Է։ Էրիկս բան սովորի։ Давай։ Չեմ տեսել։ Իրոք չեմ։ Ես էլ իմ բաժինն էր։ А теперь и Давай, Эрик ջան։ Где он? Давай։ Միանգամից բացի։ Բացի։ Молодец։ Давай, испытание прошёл. Դե, հələ նայեք։ Անենց խաղանդ ա գալի։ Դրսում աղջիկներս մի հրաշք եղանակ էլ նայեք անձրև է գալիս։ Ձմեռ ա, բայց անձրև է գալիս։ Ոնց որ արդեն գարնան էս առաջի երկրորդ օրերը լինեն։ Ծիտիկները ծլվլում են։ Սենց նայում ես ու ասում ինչ հրաշք ա կյանքը։ Հələ նայեք։ Ջան։ Հա, Արսեն ջան, ասա։ Ոնց պիտի խորոված անենք, որտեղ պետք է անենք, դեռ չգիտենք։ Եթե խորոված էլ չանենք, ջեռոցում կանենք կարտոֆիլով, տեսնենք։ Պարտադիր չի կրակ վառենք։ Ну, խորոված իր տեղը ունի, ինչպես միշտ, բայց եթե էսպես ա եղանակը, ինչ կարանք անենք, տեսնենք հələ։ Միգուցե օրվա մեջ կտրի։ Աղջիկներս այստեղ սկիզբից էլ հանե հետ գա, որպեսզի տոլմա փաթաթեմ։ Կաղամբ ունեի, արդեն երկար ժամանակ էր գնել էի ու չէի օգտագործել, արդեն սկսում էր այն որ փչանալ, հա։ Ասեցի մի սանեմ հետ գա, տոլմա կփաթաթեմ, կտեղափոխեմ սառցախցիկ, այտենց ավելի լավ կլինի։ Ամեն ընթացքում հեշտ է, չես մտածում ինչ եփես, ինչ անես, միանգամից հանում ես, պատրաստի տոլման փաթաթում ես։ Նայեք, առանց խաշելու ինքը սենց միանգամից առանձնացել է։ Ահա։ Հիմա սենց հանում եմ, հասել եմ ստեղ։ Հեսա մի հատ թեթև կխաշեմ, նույնիսկ կարամ չխաշեմ, միսը դնեմ, փաթաթեմ, ուղղակի էս հատվածը մի փոքր չոր ա։ Հետաքրքիր կաղամբ էր, դեռ էսպես չէր եղել։ Ինչ լավն ա։ Երեխեքը հաց կերան վերջացրին, մենակ Արսենս չկերավ։ Մամանները լվանամ։ Я սանեց տուտի։ Հա։ Я սանեց տգադա տուտի։ Հենց ամանները լվամ, կգա կասի մամ հաց եմ ուզում ուտեմ, այդ բոլոր երեխեքները ձև, մենակ իմ երեխեն չգիտեմ։ Ուզում макарон и качурку։ Ջուրը դնում ենք խաշվի։ Աղջիկներս այսօր խոհանոցում ամուսինս է, այստեղ մսերն ա, խորենն ա ուղարկել, էս էլ մենք ենք անել, որպեսզի, որ ասում ա, քիչ, թող ավելի լավ ա շատ լինի, քան քիչ լինի։ Ամեն աշխատող ունենք, բերելիք պետք ա դնենք, մի խոսքով։ Չմտածեք։ Համեմունքները իջացնեմ, ստեղ աղա, կարմիր պղպեղ, սև պղպեղ, խորովածի համար համեմունքներ և այլն։ Ահա։ Ինչ։ Հա։ Ուրց։ Առանց ուրցի խորովածը խորոված չի։ Այսպես։ Էլ ինչ տամ, Գյորգի, ասում խորեն։ Միշտ խորենն ա ֆարշը բռնել։ Հազարից մեկ, որ Գյորգին խոհանոցում լինի։ Դրա համար սենց խառնում եմ։ Մի հատ հաց էլ, հա, Գյորգ։ Հա, ասա, զանգեմ, զակազ տամ, երկու հատ, երեք հատ տայ տամ։ Տան դոսկեն պետք ա քեզ։ Ինչի համար։ Չէ, հա, ինչ դեմ դոսկեն արա։ Հա, երևի եմ սենց։ Երեխան բերել է։ Չոր, պլաստմասա եղել։ Չէ, հեսա։ Պլաստմասա։ Հեսա, բա ուրիշ քյալեմ չկա։ Ես մեմ, ես քեզի ցույց տվի, սիպտակ, սիպտակ պլաստմասա։ Քալան չի եղել, կերա՞ր։ Հիչ չէ, քալան է, թե կերա։ Շատ է, հիչ չէ։ Ես միասը, քալան, Էլինան բերեց։ Հա, Էլինան։ Հա, Էլինան զրը քալան էր։ Ես մի հատ բուջուր կտորել հետը, նա դες կան, Հա։ նա դες ես բուջուր ծեր, Էլինան պապի։ Պրիպրավաներ ա շաշլիկ։ Էլի, հա, կան հա, բանը նայեմ։ Կծու չնենք։ Էլինան առանց բանի կուտե։ Ամեն ինչ։ Հարի մսի հետները կբերենք։ Հա։ Միսի շկոն է։ Ինչ է։ Իրաստուն կդուր դե։ Չէ, չէ։ Մեր տունը։ Էս ինչ է, Սարգիսը։ Տոլմա։ Քալանը փչանում էր, ասեց կդնեմ։ Հա։ Մեկի լիմոնը։ Հացհացել։ Մեկի լիմոնը, կտես։ Հա։ Ջրի մեջ լիմոնի ա։ Որ թթու եղնի։ Տոլմա ես փաթելու ա։ Ну, ոչ թե այսօրվա համար։ Էպերի ժամանակ։ Փաթաթել մագազին կդնեմ։ Ո՞րն ա առանց կծու կարմիր բիբարը։ Օպտիմա մտնաս Գյորգիչի։ Կծուն էլ մյուսն է։ Էնի է կծուն։ Հա, բաջան կարմիր։ Հնաց կծություն չի բերում։ Ինչ ես ավելացնում, ասա։ Ախ, կարմիր պերեց։ Սող։ Սող։ Ո՞ւր են բաները։ Այդտեղ ասա։ Կծու էր սոխը։ Հա։ Ռեհան ժողովուրդ։ Հա։ Հա, ռեհան։ Ռեհան է կա, ուրց էլ կա։ Ավելացրեցի ռեհան, հա։ Ռեհան, Ուրց։ Ուրց, Սարի ցիտրոն։ Սարի ցիտրոնը։ Շերտ, շերտ, սիրուն։ Ես էլ խառնեմ, Անա ջան։ Էլ ինչ բերեմ, որ քսեմ։ Հա։ Всё. Приправа։ Սոխ, ժողովուրդ։ Ջրհան։ 18000-ը որ սենց ենք նշում, պատկերացնում եք 170 000-ը ոնց կնշենք։ Սկզբից եղել ենք 18 հոգի, հետո 170, հետո 1800, հիմա 18000, շուտով կլինենք 170 000։ Այն ժամանակ հարսանիք կլինենք։ Գեորգին փեսի շորեր կհագնի, ես հարսնաչոր։ Ցելի խոզ, խոզ կլինենք։ Ցելի խոզը, հա, հենց դառնանք 170 000, մի հատ խոզ կետնով կտանք։ Հա։ Միանգամից խորոված կանենք։ Հա, հենց այտենց։ Խոզը, կոնի Խոզը։ սակը։ Հա։ Խոզի կոջիներ կյանին է, դա թատորոշ 40 կիլանոց, 50 կիլանոց։ Հա։ Կարելի է տանցում սիրուն։ Մի լավ բան սարքել, հա։ Դառնանք 170 000։ Հա։ Եվ էլ կլինի։ Այսքանը որ եղել է, այնքանն է կլինի, կլինի Աստծո կամքով։ Շո, գցեմ վերեն։ Ահա նորմալ էր։ Լավ է։ Հա։ Ահա աղջիկներս, մարինադը պատրաստ է։ Ամբողջ ընթացքում ասեցի ֆարշ, ֆարշ, բայց մարինադը ֆարշ չէ։ Ես խառնում եմ ֆարշն ու մարինադը իրար, հանկարծ մեկնաբանությունն եմ, շատ խիստ չդատեք։ Ջուրը արդեն սկսեց եղալ, այն կենտրոնում աղ ու լիմոնի աղ է, հիմա խառնեմ։ Սկեսրայից ասես լիմոնի աղ մի քիչ գցի, որ կաղամբը մի փոքր թթու լինի տոլմի համար։ Թթվով տոլմա է սիրում։ Իսկ այստեղ արդեն կաղամբը տեղափոխում ենք ջրի մեջ, հա։ Դուրը լավ ցուրտ է։ Խաշվի։ Իսուր միս երեկ չհանեցի, չէի տեսել, որ սենց ա եղել կաղամբը։ Այսպես սիրուն կտրում ենք։ Սննդե տոպրակների մեջ ենք տեղավորում ցելոֆանների և տեղափոխում սառցախցիկ։ Երբ անհրաժեշտ է, մի ժամ շուտ հանում ենք, որպեսզի հետ գա։ Հայ ջան։ Նորմալ չափ ենք անում, որ մեծ և փոքր չլինի։ Հա, բալես, լը սպասի։ Իրանք այսպես անենք։ Մի հատ ստեղ։ Մի հատ ստեղ։ Օգնում է։ Ինչ կարելի է դնել այստեղ, որ այսպես, այսպես ենք անում, հետո ցելոֆանի մեջ կդնեմ ու վերջ, որպեսզի իրար չկպնեն։ Տեսեք, առանձին, առանձին են, այդտեղից էլ իրանք են առանձին։ Այս մեկ։ Հիմա կփակեմ, որ ավելի այդպես ապահով լինեն։ Հետո էլ հոտ մոտ չկպնի, հա, ասենք մսի հոտ ա, չգիտեմ ինչ ա։ Թեպետ սառցախցիկում հոտ չի լինում, բայց ամեն դեպքում ապահովությունը լավ բան է։ Ույ։ Հետո մենք փոքր չափաբաժիններով ենք օգտագործում։ Այդպես հենց շատ մեծ տեղ ա զբաղեցնում սառցախցիկում։ Մեզ էլ շատ անհրաժեշտ սառցախցիկը, չենք կարող էլի մենակ Ու թող կարագը հենց այդպես դնել։ Այս կարագը սենց տեքրս է բերում, իրենց աշխատանքի վայրում են բերում, վաճառում։ Միանգամից 5 կիլո վերցրել էր։ Ну, Սուսան տատիկը պատվիրել էր, իսկ ես ուրես ինքը բերել էր հետը։ Առանձին, առանձին կարանք հանենք։ Մի հատ էլ նման բանալ։ Ջան, и всё։ Мама, Ջան։ Հա, смотри. Это что, сыр? Ես։ Ատե չմտնես, Էրիկ ջան։ Դուրս արի տեղից, ասի ջան։ А лукошко кара? Երբ ուզում է, Ага. Ազի ջան, այդտեղ կարտոշկեք են առաջարկում, միամիտ կսխմես ու մաման բանկոտ կգնա։ Ջանը, կտրեմ։ Հա։ Կտրեմ։ Էլինա ջան, Դու կտրե։ Էլինա ջան, դա Արի գնանք բաղնիք։ ուզում ես ինձ պաչես։ Գնանք մի հատ ձեռները տերեսդ լվա, արի։ Անց։ Ահա, աղջիկներ ջան, պատրաստ է։ Տեղափոխում ենք սա ցխցիկ։ Սմետան ես ուզում։ Նստի, ստեղ լցնեմ։ Անդու արա։ Հետո պետք է լացես։ Կնիկը ճիշտ ասում, որ պիցցա է, պիցցա է։